Կան մարդիկ, որ ուղղակի ապրում են եւ կան մարդիկ, որ ստեղծագործում են։ Critics-ը այն մարդկանց մասին է, ովքեր որ իրենց կյանքում ստեղծել են ինչ-որ արժեք։ Եվ այսօրվա իմ հյուրը մի մարդ է, որը ստեղծել է բազում նախագծեր եւ մեծ ազդեցություն է թողել մարդկանց վրա։ Այսօրվա իմ հյուրն է ռեժիսոր, պրոդյուսեր, սցենարիստ եւ հասարակական գործիչ Ռուբեն Մխիթարյանը։ Ողջույն, պարոն Մխիթարյան։ Բարև Նարեջան։ Շատ ուրախ եմ, որ դուք իմ առաջին հյուրն եք եւ պատմելու եք ձեր անցած ճանապարհի մասին։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Կրկնակի հաճելի է լինել մի տաղավարում մի մարդու ներկայությամբ, ում կրթական process-ի վրա ոչ ուղղակիորեն ազդեցություն եմ ունեցել, որովհետև դու պարոն Արմենյան մեծադպրոցի այն շնորհքով շատ տաղանդավոր սաներից մեկն ես, ում վերաբերյալ մենք միշտ շատ լավ ու բարձր կարծիք ենք ունեցել։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մխիթարյան, ես կարծում եմ, որ ամեն բան գալիս է մանկությունից, նույնիսկ մարդու ապագան, թե ինքը ինչ է ընտրում, ինչ ուղղությամբ է գնում, ամեն բան գալիս է մանկությունից։ Կասեք, թե ձեր մանկությունը ինչ ազդեցություն է ունեցել հենց ձեր ստեղծագործական գործունեության վրա։ Երևի ամեն ինչ սկսվում է մանկությունից, այդ հիմքերը դրվում են մանկությունից ու ամեն ինչ երևի սկսվել է նրանից, ամենայնպես մայրս է պատմում շատ հետաքրքիր պատմություն, ասում է այն ժամանակ, երբ որ դու ծնվեցիր, այդ քույրը տատմեր են ասում կամ չգիտեմ, մայրապետ են ասում, ինչ են ասում է, երբ որ խփեց մի հատ քեզ, որ ձայնը դուրս գա, ասում է ձայնը թանեցիր, պտտվեց, ասես քնարեք ջան, շատ երկեցիկ ձայն ունի երեխան, ասում է ես խնդացի, ասեցի լավ, ես նոր ծնված երեխու երկեցիկ ձայնը ինչից հասկացավ, բայց հետո նենց ստացվեց, որ ես իսկապես շատ արագ կարողանում էի ընկալել հեռուստացույցով հնչող բոլոր երգերը։ Ես ուղղակի հեռուստացույց նայելով 3-4 տարեկան հասակում սկսել եմ խոսել օրինակ ռուսերեն։ Հետս ոչ մեկ չի պարապել, 5 տարեկան արդեն, չգիտեմ, տառերն եմ իմացել, ես ինքս ինձ ինչ որ ասել եմ երգ եմ հորինում հիմա, այս երգն եք դուք լսելու ու այնպես ստացվեց, որ այն տարիներին, երբ որ ես պիտի ստանայի ինֆորմացիայի աննորմալ քանակություն, տեղի ունեցավ երկրաշարժը, իսկ ես 10 տարեկան եմ եղել, որ եղավ երկրաշարժը ու Լենինականը Գյումրին այդ ժամանակահատվածում հայտնվեց կատաստրոֆիկ վիճակի մեջ, լույս չկար, դպրոցները նորմալ չէին աշխատում, ըստ այդմ չէին աշխատում նորմալ գրադարանները։ Ու ես այդ ինֆորմացիայի պակասը լրացնում էի նրանով, որովհետև հեռուստացույց չկար, լույս չկար, օրվա ընթացքում 2 ժամ էին լույս տալիս տարբեր գրաֆիկներով, շատ հաճախ գիշերվա 3-ին 4-ին ու հեռուստացույց այդ ժամին նայելն է տրամաբանական չէր։ Ես այդ ընթացքում սկսեցի կարդալ ամեն ինչ ու կարդում էի սկզբից հորս ստեղծած գրադարանը։ Բոլոր հնարավոր գեղարվեստական գրքերը արկածայինից մինչև դրամաներ եւ այլն։ Հետո երբ որ մեր գրքերը վերջացավ գեղարվեստական, խնդրում էի հորս ընկերների տներից էի գրքեր վերցնում։ Իրենց գրքերն էի կարդում։ Հետո երբ որ այդ գրքերն վերջացան, ուզած սկսի հորս մասնագիտական գրքերը կարդալ, տրիկոտաժի տեխնոլոգիա, ասենք 13-14 տարեկան տղա էի արդեն, ես հորս մասնագիտական գրքերը կարդալու անգիր տիրապետում էի այդ մասնագիտությանը ու կարող էի, չգիտեմ, երևի այդ մասնագիտությամբ հանգիստ ավարտեի կարմիր դիպլոմով։ Ու այդ ժամանակահատվածում է հենց ձևավորվել նաև այն երաժշտական պատկերացումները, որոնք ես ունեմ հիմա ու առօրյա իմ կյանքում լսում եմ դասական երաժշտությունից մինչև ռոք, իսկ ես լսում եմ ամեն ինչ։ Ես չեմ կարող ասել, որ ես մենակ դասական երաժշտություն եմ լսում կամ ճիշտը ջազ լսելն է մենակ չէ, ես լսում եմ ամեն ինչ, ինչ հնարավոր է։ Երբ հոգեվիճակս ուզում է, լսում եմ դասական երաժշտություն։ Եթե A կետից B կետ եմ գնում տրամադրությունս այնպեսին, որ ուզում եմ հայտնի ռաբիզ երաժշտություն լսեմ, լսում եմ այդ հայտնի ռաբիզ երաժշտությունը, հա։ Ես այդ կոնտենտի սպառման բանը էմոցիոնալ ու մակարդակային վտանգները ընդհանրապես հաշվի չեմ առնում, որովհետև եթե դու փոքր ժամանակվանից հիմքերը այնպես է դրած, իսկ իմ մեջ այդ հիմքերը թե իմ ընտանիքում, թե իմ միջավայրում, թե իմ ավագ ընկերների կողմից
դրվել է այնպես, որ ես չգիտեմ 15-17 տարեկան ժամանակահատվածում Black Sabbath-ից մինչև Sepultura այդ սպეციფიկ ռոք երաժշտությունը, հատկապես Sepultura-ն։ Եթե ես հասել եմ մինչև այդ երաժշտությունը լսել, ընկալել ու հասկանալ օրինակ այդ երաժշտական ժանրը արդյոք այնն է, որ ես ուզում եմ օրինակ լսեմ կյանքի ինչ-որ մի փուլում գուցե հետաքրքիր լինի, էլի միացնեմ լսեմ, բայց այդ բազան ձևավորման գրքերով, միջավայրով, դպրոցով, իմ ուսուցիչներով, ավակ ընկերներովս, ովքեր ինձ ուղղորդել են ճիշտ ճանապարհով, որ օրինակ հələ մի հատ էսել լսի, Pink Floyd-ել լսի, Aerosmith-ել լսի, Bon Jovi-ել լսի, հետո այդ ամեն ինչը իհարկե բերել է նրան, որ դու սկսել ես հետաքրքրվել իսկ ով են ընդհանրապես այդ մարդիկ, կյանքի ինչ ուղի են անցել, ու երբ որ դու տեսնում ես, որ այդ կյանքի ճանապարհի մեջ իրենք բազմաթիվ խնդիրներ հաղթահարելով են գնացել հասե այն պիկին, որի մասին գուցե այդ ժամանակ չեն էլ երազել, հա, հստակ մեջս ձևավորվում էր, որ ես այո ուզում եմ իմ կյանքում ունենամ կյանքի այնպիսի success story, որ հետագայում ինքս հանդիսանամ այն մարդկանցից մեկը, որը վստահ ասի հաստատ փորձեք, եթե ուզում եք այդ ճանապարհը ձեզ համար հետաքրքիր է, այդ ճանապարհով անցնել, երբեք մի վախեցեք։ Ուղղակի մի փորձեք ուրիշի կոշիկները հակած դա անցնեք, որովհետև յուրաքանչյուրը իր կոշիկներով դա պետք է անցնի։ Ոչ մեկ այսօր չի կարող իմ ճանապարհի մասին հստակ պատկերացում ունենալ բացի ինձնից։ Նույնիսկ տեսնելով այն կոշիկները, որով ես անցել եմ, որովհետև այդ կոշիկներում նույնիսկ մաշած գուցե, նույնիսկ մի քիչ կրունկները արդեն պոկվող, բայց միևնույն է դրանք ամենահարմար կոշիկներն են եղել հենց իմ ճանապարհի համար։ Այնպես որ մանկությունից սկսած մինչև այն հատված, երբ որ ես արդեն ուղղակի ինչ որ մի օր ղեկավար պաշտոնի հայտնվեցի, երբ որ ես տեսել եմ այդ տարիները ինչ արագությամբ են անցել ու ինչ անհավանական կերպով եմ ես հասել այդտեղ, դա տալիս է ինձ հիմք ասելու, որ իսկապես այս կյանքում եթե դու ունես որոշակի նպատակներ ու շատ ես ուզում, անհնար ոչ մի բան չկա։ Իրականում ճիշտ եք ասում, որ ամեն մարդ իր ճանապարհը ինքնուրույն պետք է անցնի, որովհետև այն ամեն ինչը, որ կա, դուք եք զգացել, եթե ուրիշի ճանապարհն եք անցնում, այդ ուրիշի անցած ճանապարհի զգացողությունները դուք չեք անցել, դուք չգիտեք եւ դա չեք զգացել, չնայած նաեւ մյուս կողմից լավն է, որ յուրաքանչյուր մարդ, ով որ անցնում է այդ ճանապարհը, կարող է խորհուրդ տալ դիմացինին, թե օրինակ, եթե դու այս ճանապարհով անցնես, ինչերի կհանդիպես, բայց ամեն դեպքում լավ է փորձես, միգուցե կհանդիպես ու դա կարողանաս ավելի հեշտ հաղթահարել, քան օրինակ տվյալ մարդը։ Գիտես, հետաքրքիր մի հատ բան կա։ Միշտ պետք է փորձել սեփական ճանապարհը կառուցել քո աչքի առաջ ունենալ ոչ միայն ստացված պատմությունները որպես օրինակ, այլ հատկապես չստացված պատմությունները որպես օրինակ, որովհետև դու իհարկե կզարմանաս, բայց պատկերացնում ես օրինակ մի անտուն մարդ 1000 ներողություն ես արտահայտության համար չեմ սիրում այդ բառը, էլի, բայց ավելի տիպիկ ձևակերպում չկա։ Պատկերացնում ես մի բոմժ փողոցում քեզ կանգնացնի ու ասի ուզում ես ես քեզ խորհուրդ տամ։ Առաջին իսկ բանը, որ կարող եմ մտածես, ասես դու քեզ տեսել ես հայրենի, դու ինչ խորհուրդ տաս։ Բայց հավատա, եթե դու պատտվես ասես, հա, իսկ ինձ կասես ինչա պետք անել, որ ես քո պես չդառնամ։ Որովհետև իրանից լավ ոչ մեկ չգիտի ինքը ինչ արի ու ինչի պատճառով է այդպես դառել։ Այսինքն ցանկացած մարդուց իրապես կարելի է սովորել։ Ուղղակի այդ պահին դու պետք է անջատես քո սպეციფიկ վերաբերմունքը այդ տվյալ մարդու տվյալ պահի կարգավիճակին։ Որովհետև մենք չգիտենք, չէ, այդ մարդու այդ տվյալ կարգավիճակի հետևում ինչ դրամա կա, ինչ պատմություն կա։ Գուցե չկա ոչ մի տեսակի դրամա եւ դա ընդամենը սովորական կենցաղային հարբեցողության արդյունք է, հա, բայց կարող է դրանից առաջ տեղի ունեցել բաներ, ինչը ստիպել է նրան, որ ինքը եկե հասել է այս սրան։ Այ իր պատմությունը լսելով ու իր սխալները լսելով դու նախ կիմանաս իսկ ոնց է պետք սեփական կյանքում այդ ամեն ինչը բացառել։ Գիտես, շատ քիչ մարդիկ կան անկեղծ,
Հիմա տրեյնինգներ կան, չէ, քոուչ, ինչ որ ինչպես բաներ կան, հարց որտեղ ստանալ։ մարդիկ գալիս են ու ասում են, ես քեզ կասեմ 5 կանոն ինչպես դու արագ հարստանաս։ Բայց ինքը հարուստ չի։ Կամ լավ, ենթադրենք ինքը հարուստ է։ Այդ կոնկրետ պայի դրությամբ, կոնկրետ անցած կյանքի առումով, կոնկրետ կոշիկները մաշեցնելով, այդ մարդը եկե հասել է այս արդյունքին։ Հիմա դահլիճում նստած է 500 հոգի մարդ։ Դու այդ 500 հոգուն ասում ես այս 5 կանոնները արեք եւ դուք կհարստանաք։ Ով է մոնիտորինգ անում այդ 500 հոգին, որ դուս է գալիս այդ սենյակից, էֆեկտիվությունը է այդ քոուչինգը, այսինքն այդ 500-ից քանիսը հետո այդ 5 կանոնները անելուց հետո հաջողության են հասնում։ Դա հորոսկոպի նշանի պես մի բան է, հա, երբ որ 12 նշան է ընդհանուր առմամբ ու 8 միլիարդ բնակչություն։ Մաթեմատիկական ճշգրտությամբ եթե գնանք, հա, դուս է գալիս, որ եթե բաժանենք հավասար մասերի, դուս է գալիս, որ մոտ մի 700 միլիոն մարդ, մոտավորապես, չէ, 650-ից 700 միլիոն մարդ նույն նշանի տակ է ծնվել։ Բոլոր մաթեմատիկական այդ թերություններ անենք, ընդունենք 500 միլիոն մարդ։ 500 միլիոն մարդ նույն նշան, ոնց կարող է 500 միլիոն մարդու հետ այդ օրը նույն բանը տեղի ունենալ։ Չէ, չի կարող, որտեղ տարբեր է ճակատագրերը։ Հա, հիմա դրա համար տարբեր տեսակի ինչ որ բաներ են, չէ՞, նորոնի նատալնի քարտեր, չգիտեմ ինչ որ։ Այսինքն էմոցիոնալ ֆոնը շարքելով փորձում են մարդկանց ասեն, որ եթե այս սրան դու ուշադիր լինես, կլինի էս։ Ու այդպիսի ինֆորմացիոն ավելորդ տեղեկատվություն օրվա ընթացքում ժամանակակից մարդը շատ է ստանում։ Զտել, փորձել այդտեղի ճիշտ խորհուրդը սխալից դու կարող ես միայն այն ժամանակ, երբ որ դու ունես որոշակի տարիք ու կենսափորձ ու ունես կուտակած քո սեփական սխալների հստակ բազա, որոնք դու ինքդ արդեն գիտես, որ դու օրինակ այս խորհուրդը լսել ես, կապ չունի, կարտացել ես ինչ որ միտեղ կամ ինչ որ մեկը քեզ ասել է, այ որ այսպես անես լավ կլինի։ Արել ես ու լավ չի եղել։ Կամ այն արդյունքը չես ստացել, ինչ որ քեզ խոստացել են։ Ըստ այդմ թե որ խորհուրդն է ավելի ճիշտ ու որ խորհուրդն է ավելի կիրառելի, մարդը կարողանում է հասկանալ ու զգալ մենակ այն ժամանակ, երբ որ որոշակի կենսափորձ է ձեռք բերում։ Բայց ամեն դեպքում ձեր ընկերները ձեզ խորհուրդ են տվել լսել, հետևել երաժշտությունները եւ դուք փորձել եք։ Իհարկե ես իրենց շնորհակալ եմ, բայց երաժշտությունը հավատա այդ տարիքում կյանքի ճակատագրական չի քո հետագա ընթացքի համար, ինչի, որովհետեւ ես քեզ վստահեցնում եմ, որ ես այդ ժամանակահատվածում անգիր իմացել եմ նաև ժամանակակից բոլոր ռաբիս ոլորտում աշխատող երաժիշտների երգերը ու ասել թե որը ավելի շատ այդ պահին ազդեցություն պետք է ունենար իմ կյանքի վրա ստեղծագործական առումով շատ հարաբերական է, որովհետև ի վերջո ամեն ինչ որոշումը մեր սեփական ընտրությունը, թե մենք ինչ ենք ուզում լսել։ Դու օրինակ Armenia TV-ում հիշում ես իմ սենյակում աշխատասենյակում կար երկու հատ մեծ պլակատ, որը ես անձամբ իմ ձեռով էի սարքել, ու այդ պլակատների վրա այն ամեն ինչն էր, ինչը որ ազդեցություն էր ունեցել իմ կյանքի վրա, օրինակ, չգիտեմ, Չարլի Չապլինն էր, Aerosmith-ն էր, Steve Jobs-ն էր, Marlene Dietrich-ն էր, Eric Clapton-ն էր, Bon Jovi-ն էր, Led Zeppelin-ն էր, Pink Floyd-ն էր։ Մարդիկ ովքեր մտնում էին Armenia TV-ի իմ աշխատասենյակ ու տեսնում էին այդ պլակատները, դեմքիս էին նայում, ասում էին մի վարքյան։ Armenia TV-ն ցույց է տալիս ինչ որ այս տեսակի կոնտենտ։ Սա ինչ է, ես ասում եմ, որ այս ամեն ինչը այն է, ինչը մեծ ազդեցություն է թողել իմ որպես, չգիտեմ, մարդ ու մասնակից, որ ես հասել եմ այս սենյակուց նստել եմ, նաև այս է ազդեցություն։ Բայց ինչի է ամեն ինչը դուք Armenia TV-ով ցույց չեք տալիս։ Դե որտեղ մարդիկ մեծամասնությունը չեն լսում այդ ամեն ինչը։ Կոմերցիոն հեռուստաալիքը իր եթերացանցով այդ խապկան կա, հասկանում ես, երբ որ մարդկանց թվում է, որ կոմերցիոն հեռուստաալիքը ունի բան, միսիա։ Հիմա կոմերցիոն հեռուստաալիքը իր եկամուտ աշխատելու բանով, սկզբունքով ոչ մի բանով չի տարբերվում կներես կոշիկի գործարանից։ Այսինքն ինքը պետք է տա արտադրանք, որը հնարավոր է վաճառվի, որպեսզի փակվի իր բանը եւ ինքը ունենա դիվիդենդ իր ծախսերը։ Ուրիշ խնդիր է, եթե դու հանրային հեռուստաընկերություն ես, որը պետությունից ստանում է կոնկրետ փող ու կոնկրետ պատվեր։
Ցանկացած բան, այն ինչ որ դու եթերով ցույց ես տալիս ու դա չի հակասում ՀՌԱ-ի դրած օրենքներին, ուրեմն կարելի է։ Այն ամեն ինչը ինչ արգելված չէ, ուրեմն կարելի է, չէ, իրավաբանության մեջ էլ է այդպես։ Հիմա գոյություն ունի հսկող մարմին։ Եթե հսկող մարմինը քեզ չի ասում, որ դա սա չի կարելի, ուրեմն դա կարելի է։ Հիմա ընդունված է ասել, որ մասնավոր հեռուստաընկերություններին ինչով են քննադատում, ասում են ձեր սերիալները նայելու բան չի կամ ձեր սիտկոմները նայելու բան չի։ Ես միշտ օրինակը բերում եի Armenia TV-ի եթերացանցի, որ ասում էի մասնավոր հեռուստաընկերությունը սուպերմարկետի պես բան է։ Ամեն ինչ դու պետք է ունենաս։ Դու պետք է ունենաս ամեն օր վաճառվող հացը, որը քո հորիզոնական հեռուստասերիալն է, երկուշաբթիից ուրբաթ գնացող։ Դու պետք է ունենաս քաղցրավենիք, օրինակ շոկոլադա, որը քո սիտկոմներն է, որ շաբաթը 2 անգամ է գնում։ Ու այդպես, մինչև խմիչք ու, չգիտեմ, կարմիր իքրա, որպես սուպերմարկետ, հա։ Բայց դու նաև պետք է ունենաս այդտեղ վաճառելու ենթակա գրքեր։ Հիմա որպես գիրք ես ի նկատի ունեի թե ամենախելացին հեռուստախաղը, թե ինչ որտեղ երբ հեռուստախաղը, թե պատմավավերագրական բոլոր ֆիլմերը, որոնք մենք առնում ենք հայերեն թարգմանում ենք, իդեալական հայերեն հնչյունաբանությամբ, հա, ոսկեղենիկ հայերենով ու ցուցադրում ենք։ Հիմա կներեք դուք ասում եք դրա պահանջը կա, իսկ մենք վարկանիշով տեսնում ենք, որ Armenia TV-ի եթերացանցի ամենակիչ հավաքող ոնց ասեմ ամենակիչ, շատ ավելի քիչ, 5 անգամ ավելի քիչ վարկանիշ էր դա հավաքում։ Ըստ այդմ մենք տվել ենք դա, բայց դուք ընդհանուր ցանցի մեջ չեք ուզեցել դա նայել։ Դուք նայել եք այն ինչ որ դուք ուզել եք։ Երկրորդը հանրային հեռուստատեսությունը վստահեցնում եմ պետական պատվերի շրջանակներում տալիս է բազմաթիվ կրթական ծրագրեր։ Բացեք նայեք այդ կրթական ծրագրերի վարկանիշները։ Լավ, մասնավորը դա ցույց չի տալիս, պետականն է ցույց է տալիս, ինչի՞ չեք նայում։ Մենք ունենք խնդիր, հասկանում ես, մենք ազնիվ ու անկեղծ չենք ինքներս մեր հետ։ Այո, այնպես է, որ ժողովրդի մարդկանց ուղեղը բոլորինը նույն արդյունավետությամբ չի աշխատում։ Ու մեկին այս չափաբաժնով է տալիս Աստված, մեկին այս չափաբաժնով է տալիս։ Մեծամասամբ 70-ից 75%-ը, տես, ես հասարակությունը ոնց է ձևավորում, դասպես սովորական դասարանի մոդելն է։ Եթե դու դասարանում ունես 30 աշակերտ, 30-ն է գերազանցիկ են։ Չէ։ Այսինքն գերազանցիկները իրենցից ենթադրենք 5-ից 6-ն են։ Причем բանը իրանցից մեկը կամ երկուսը հարվածային են, բայց դպրոցում ծանոթ ունեն, դրա համար համը գերազանցիկ են։ Չէ՞, կոնկրետ եմ խոսում, որովհետև բոլորս այդ process-ի միջով անցել են։ Հետո եթե 30 հոգի են, ընդունենք 6 հոգին գերազանցիկ են, մի 15 հոգին հարվածային են։ Այդ 15 հոգուց մի 3 հոգին հաստատ միջակ են, բայց էլի դպրոցում ծանոթ ունեն, իրենց հարվածային են սարքի։ Մնացած այն մի 10 հոգին միջակ ու ծույլիկ են, բայց այդ չի նշանակում, որ 6-ը գերազանցիկը անպայման հետո ամենավորակով մարտիկն են դառնում, իսկ միջակների կամ ծույլիկների միջից հնարավոր չի, որ մի հատ շատ լավ երկիչ դուս գա, մի լավ քանդակագործ դուս գա կամ մի շատ ուժեղ բիզնեսմեն։ Այո, հիմնականում այդպես է լինում։ Հիմա, այսինքն ասած ինչով, բայց այդ մոդելը ոչ միտեղ չի կորում, չէ՞, ինքը հետո մեծանում դառնում է հասարակություն։ Միևնույն է այդ գերազանցիկները հետագայում օգտվում են իրենց առաջնային ստացած շատ գիտելիքի պաշարից, դա ոչ միտեղ չի կորում։ Բայց արդեն այստեղ առաջի պլան է գալիս ջանասիրությունը, նպատակասլացությունը ու ուզենալը ինչ որ մի միջավայրում դառնալ այն, չգիտեմ, որակով մասնագետը, մարդը, հա, քաղաքացին, որ կարող է որ գերազանցիկների մոտ չստացվի, կամ ոչ բոլորի մոտ ստացվի։ Իսկ հարվածայինի մոտ կամ միջակի մոտ կամ ծույլիկի մոտ ստացվի։ Հիմա անուն չտանք, բայց Հայաստանի Հանրապետությունում օրինակ գոյություն ունեն բիզնեսմեններ, շատ հաջողության հասած, որոնք վստահաբար դպրոցում փայլուն առաջադիմություն չեն ունեցել, բայց իրենք ողնաշարով զգում են տնտեսությունը, ողնաշարով զգում են առևտուր հասկացողությունը եւ կարողացել են դրան հասնել։ Ու բոլոր առարկաներից զատ գոնե հաշվել շատ լավ են իմացել։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք քննադատում ենք հեռուստատեսությանը հնդկական սերիալ ցույց տալու համար, պետք է մի քիչ շատ հետ նայենք։
Իսկ դուք ձեր ծնողներին կամ ձեր տատերին, պապերին հարցրել եք սովետական միության ժամանակ ինչ էր տեղի ունենում։ Տես ընդունված է ասել, որ սովետական միության կրթությունը շատ բարձրակարգ ու բարձրորակ է եղել, անվճար է եղել ու չի եղել գրեթե տենց ընտանիք, որի երեխան դպրոցը ավարտելուց հետո անպայման բարձրագույն կրթություն էլ չստանա։ Ու այդ բարձրագույն կրթությունը ստանալուց հետո, ի տարբերություն հիմիկվա, ավարտող երեխան բարձր առաջադիմություն ունեցող միանգամից ռուսերեն ասած направление ուղեգիր էր ստանում X գործարանում իր մասնագիտությամբ 2 տարի պրակտիկա ստանալու հետո աշխատելու։ Հիմա նման բան չկա։ Աշխարհում էլ է ընդունված այդ պրակտիկան։ Իրավաբանների մոտ, մարքեթինգի մոտ, հա։ Այսինքն ենթադրվում է, որ պետությունը ստեղծել էր քո համար բոլոր հնարավոր պայմանները, որպեսզի դու ունենաս ճաշակային ու մակարդակային ավելի բարձր բազային հնարավորություններ, հա, հիմք։ Բայց հստակ քեզ ստատիստիկա եմ ասում։ Սովետական միության բոլոր հանրապետություններում, բոլոր 15-ում ամենամեծ կասա ունեցող գեղարվեստական ֆիլմերը Հայաստանին եղել, հա։ Հնդկականն է եղել։ Հնդկական։ Ինչից սկսեցի հնդկական սերիալներից։ Հնդկական կինոները եղել են ամենաշատ կասա հավաքողները։ Հայաստանում Երևանի կինո հայրենիքում պայմանական տանցող դիսկո ֆիլմի հերթը ձգվում էր մինչև, չգիտեմ, երևի մի կես կիլոմետր, որպեսզի մարդիկ մտնեին նայեն, նույնը Գյումրիում կինո հոկտեմբերում դա լիներ տեքստիլագործերի ակումբում լիներ ու գնում էին նայում էին բոլորը, կապ չունի ինքը դասախոս էր թե բանվոր։ Դասախոսները գնում էին նայում են, որպեսզի ինֆորմացիայից հետ չմնային։ Բանվորական կազմը կամ մնացած հատվածը գնում նայում են, որովհետև դա իրենց դուրը գալիս էր։ Հիմա դա լավ է թե վատ, հարցի մյուս կողմն է, բայց որ լայն հանրության ճաշակը տարիների ընթացքում դու հասկանում ես մարդու ուղեղը իր ծնված օրվանից աշխատում է մի ձև։ Եթե ինքը համապատասխան նագրուսկի չի դիմանում, ուրեմն ինչքան ուզում ես իրեն ժամերով, չգիտեմ, երբ որ ինքը արդեն 13 կամ 14 տարեկան է, միացրա իրեն Վերդիի օպերաները, հասկանում ես, Մոցարտ միացրա կամ Ռաստրապովիչ միացրա, ինչ ուզում ես միացրա, միևնույն է, ինքը իր պատկերացումները երաժշտական ցիկլի մասին լինելու են այսքան։ Ու ինքը առաջնորդվելու է այդ ցանկությունով։ Հիմա եթե այդ մարդու համար հասկանում ես, բավարարում է հնդկական հեռուստասերիալի անտիդրամատուրգիան, ժամանակակից ինտերնետի դարում, եթե նույնիսկ դու հեռուստատեսությունով փակում ես դա, իրանք միևնույն է ինքը կգնա այդ տեղը կգտնի։ Հիմա հա հեռախոսների մեջ կա, չէ, ռադիցիլսկի կոնտրոլ հասկացողությունը, բայց դու չես կարող, չէ, 20 տարեկան կամ 30 տարեկան կամ 60 տարեկան մարդուն դնես ինչ որ մի հատ կոնտրոլի տակ, ասես էսի նայ, էսի մի նայ։ Մեխանիզմը այդպես չի աշխատում։ Դու հստակ պետք է իմանաս, որ քո ազգաբնակչության, չգիտեմ, 10% այս սեգմենտի մարդիկ են, չգիտեմ, 15% այս սեգմենտի մարդիկ են, իսկ 75% այս սեգմենտի մարդիկ են։ Այդպիսին է կյանքը։ Այդպիսին է մարդկանց կենսաբանությունը, ու այդպիսին է ի վերջո Աստված բոլորիս հավասար մտավոր ունակություններով ինչ որ բան չի տվել։ Այո, դրա վրա ունենում է ազդեցություն թե ընտանիքը, թե դպրոցը, թե այն միջավայրը, որը որ դու մեծանում ես, բայց բոլորը նույն դպրոցում, նույն ընտանիքում, նույն միջավայրում։ Ըստ այդմ մեզ ձևավորում է նաև այն, թե մենք Աստծո կամոք որտեղ ենք ծնվել։ Շատ բան կախված է նաև նրանից, թե մենք որտեղ ենք ծնվել։ Ու մեծամասամբ կախված է դրանից։ Իհարկե լինում են դեպքեր, որ շատ բարեհաջող ընտանիքներից շատ անհաջող երեխեք են դուրս գալիս, ու հակառակը շատ անհաջող ընտանիքներից շատ բարեհաջող, բայց տոկոսային հարաբերությամբ որ դու նայում ես ստատիստիկան վերևում ասացի սա էլի վերաբերում։ Հա, ճիշտ եք ասում։ Իրականում մենք խոսեցինք հենց Armenia TV-ից, բայց կուզեի նայ մի փոքր հետ գնենք ձեր նախագծերի մասին խոսենք, այն առաջին նախագծի մասին, կարծեմ հենց Ծոյծո, հա, Հայաստանն էր, ես շատ փոքր եմ եղել այդ ժամանակ, երևի 3 թե 4 տարեկան եմ եղել, բայց հեռուստացույցով, որ միշտ միասում էին ծնողներս, ես տեսնում էի ու այդ ամեն ինչը բոլոր այդ կադրերը իմ հիշողության մեջ ամեն դեպքում մնացել է։ Այ դուք Ծոյծո Հայաստանում որպես նաև սցենարիստ եք հանդես գալիս, ո՞նց եք դուք որոշում, թե հումորը ինչպիսին պետք է լինի, ո՞նց եք այդ ամեն ինչը ստեղծագործում։ Ես չգիտեմ դա ոնց է լինում,
Այսինքն ինչ որ մարդիկ դա ասում են մուսա, ինչ որ մարդիկ ասում են, չգիտեմ, ներշնչանք, բայց ես դրան անկեղծ վերաբերվում եմ որպես աշխատանքի։ Ես գիտեի, որ ես պետք է նստեմ ու այդ շաբաթվա ընթացքում պետք է գրեմ այդ շաբաթվա ամենախնդալու թեմաների շուրջ կամ ամենահետաքրքիր թեմաների շուրջ խնդալու ձևակերպումներով սցենար։ Պարզ է, ես անցել էի ԿՎՆ-ի դպրոցը, որը ամենայն մանրամասնությամբ ինձ սովորեցրել են ինչպես է պետք գրել սցենար, բայց չէին սովորեցրել ինչպես է պետք գրել հաղորդման սցենար։ Ես ունեի որոշակի պրակտիկա այն ժամանակ շարմում 220 վոլտ հայտնի ծրագիր կար, այդ ծրագրի վրա ինչ որ աշխատանքներ, բայց պրակտիկ դաշտում ես ինքնուրույն փորձել եմ սովորել սցենարի այն ձևաչափը, որը շատ կարճ ժամանակահատվածում հաջողություն բերեց այդ պրոյեկտին։ Այո, ես եւ սցենարիստն էի եւ դերակատարներից մեկն էի։ Եվ մեկ տարվա ընթացքում այնպես ստացվեց, որ մենք սկզբից սկսեցինք Գյումրիից, հեռարձակվում էինք Գյումրիի Շանթ հեռուստաընկերությունով, հետո երբ որ մարտի 1-ին 2001 թվականի Շանթ հեռուստաընկերությունը տեղափոխվեց արդեն Երևան ու բացեց իր երևանյան գրասենյակը, մենք արդեն հեռարձակվում էինք համապետական հաճախականությամբ։ Սկզբնական բոլոր թեմաները Գյումրիին էին վերաբերում, այսինքն նաև Գյումրիին կամ Շիրակի մարզին։ Երկեր ունեին գրած շատ հայտնի քաղաքապետի մասին, մարզպետի մասին, պաշտպանության նախարարի մասին, հետո սկսեցինք երկեր գրել երկրի ղեկավարի, նախագահի մասին գրել, մինչև Հռոմի Պապ Պուտին հասանք։ Ու այդ այն տարիներն էր, որ անկեղծ եմ ասում ձեզ, չի եղել երբ մի անգամ, որ ինչ որ մեկը մեզ գա ու ասի, ոնց դուք ինձ մարդկանց մասին ինչ եք sense բաներ երգում, հա, այն ինչ որ հիմա է տեղի ունենում։ Այսինքն, երբ որ քննադատում են նախկին ժամանակներ ու ասում են խոսքի ազատություն, մենք այնպիսի բաների մասին այնպիսի կատակներ են կարել, որ հիմա դրա կեսը ինչ որ մեկը անի, խնդիրներ կունենա։ Ու ծոյցո Հայաստանը ստացվել է համել այն պատճառով, որ մարդիկ տեսնում էին երկու երիտասարդի, որոնք անկեղծորեն հավատում են իրենց աշխատանքի կարևորությանը։ Այնպես էր ստացվում, իսկ մենք այն ժամանակ հայտնի դառել էինք, բայց մեր ֆինանսական հնարավորությունները ռուսերեն ասած оставляли желать лучшего։ Մեր հայտնիությունը մեզ բավարարում էր միայն նրանով, որ երբ որ մենք Երևանից Գյումրի պետք է գայինք կամ Գյումրիից Երևան պետք է գնայինք գազելով։ Անվճար էիք տեղափոխվում։ Չէ, մեզ ուղղակի որպես հայտնի մարդիկ դիմացն էին տեղ տալիս։ Մեր հայտնիությունը այդքանի էր հերիքում, այսինքն բոլոր վարորդները, երբ որ գիտեին, որ մենք այդ ժամին այդ օրը պետք է գնանք Երևանում նկարահանման, իրանք դիմացը մեզ տեղ էին պայում, որ շոֆերի կողքը նստած մենք խնդալ խոսալով գնանք, իրականում իր ճանապարհն էինք կարճացնում, էլի այդպես։ Այո, այդպիսի տարիներ են եղել մեր կյանքում, որ լեգենդներ էին իհարկե այդ ժամանակ պատտվում իմ ու Արտյոմի ունեցվածքի ձեռք բերած կարճ ժամանակահատվածում Երևանում, իսկ Արտյոմը այդ ժամանակ ուներ մի հատ ավտո։ Զապորոժեց։ Ես չգիտեմ քո սերունդը գիտի դա ինչ ավտո է թե չէ, այդ Զապորոժեցը ժամանակակից բոթասներից փոքր ավտո է։ Ու երկու տեղանոց ավտո էր, շատ փոքր, ու երբ որ այդ ավտոյով մենք գնում էինք գործի, մարդկանց միշտ թվում էր, որ դե չէ, դե հնարավոր չի իրանք այս ախմախ ավտոն քշեն, հաստատ նկարահանում են անում, այսինքն մարդիկ իրանց համար գտնում էին բացատրություն, ինչի մեր հնարավորությունները այս պայն մենակ Զապոյի է, ասելով, որ չէ, իրանք հաստատ ավելի լավ մեքենաներ ունեն, պրոստը հիմա հաստատ նկարում են ինչ որ մի բան, ուղղակի մենք չենք տեսնում տեսախցիկը, այո, ունեցել ենք այդպիսի ժամանակահատված էլ, ունեցել ենք ժամանակահատված, երբ որ այո, ծրագիրը ճանաչված դարձնելու համար մենք գիշեր-ցերեկ անցկացրել ենք հեռուստատեսության աթոռների վրա քնելով, որովհետև ուղղակի վարձով տան հնարավորություն չենք ունեցել Երևանում։ Ու ծոյցո Հայաստանը նաև հաջողել է այն պատճառով, որ մարդիկ անկեղծորեն այն հանդիսատեսը, ովքեր արդեն գալիս էր թատրոններում մեր համերգները նայելու, իրոք տեսնում էին, որ բան ձևականություն չի մեր հասարակ լինելը։ Մենք իրոք հասարակ էինք։ Այն կերպարը, որը ես խաղում էի, ուներ բեղեր։ Մենք չունեինք նույնիսկ հնարավորություն, որ այդ բեղերը որպես գրիմ ունենայինք ու կպցնեինք։ Ես
մորս աչքի բանն էի վերցնում, մատիտը։ Հա, ու մատիտով նկարում էի այդ ամեն ինչը։ Ու այնպես հետաքրքիր մի հատ պատմություն կա, մեր առաջի համերգից հետո, որը շատ ֆենոմենալ անցավ 2001 թվականի ապրիլի 1-ին, հումորի օրը մենք Երևանի Ստանիսլավսկու թատրոնում ես ու Արտյոմը երկուսով, ուրիշ մարդ չկար։ 2 ժամանոց համերգ ենք տվել հումորային, անշլագ էր, ոտի վրա կանգնելու տեղ չկար ու այդ ժամանակ Շանթ հեռուստաընկերության գրասենյակը Պարոնյանի թատրոնում էր հրապարակի վրա։ Ու երբ որ ներկայացումը բրծավ, այդ մեր համերգը բրծավ, մարդիկ եկան, այն ժամանակ սմարթֆոններ չկային, որ հեռախոսներով նկարվեին, սովորական ֆոտոապարատ ունեին մարդիկ հետները, ով ուներ նկարվում էր, կողքից մեկը տեսնում էր, որ ֆոտոապարատ կա, ասում էր, խնդրում եմ ինձ էլ նկարի, համարներով փոխանակվում են, որ հետո նկարները տպեին իրար, այդ հիմա չի է, հեշտ որ իրար ուղարկեն, երկար process էր այդ ամեն ինչը, ու այդ առաջի համերգի տպավորությունների տակ ես ու Արտյոմը ոտով դուրս եկանք հետնամուտքից, որպեսզի քայլենք դեպի Համխիշենք ու հասնելով Համխիշենքի գրասենյակ Շանտի հայրու մեջ նայելով ֆիքսեցինք, որ ես բեղերս էի մոռացել հանեի, ու այդպես նկարած բեղերով ինքն է մոռացել էր աչքի տակի կապուտը հաներ, որը այդ Գնդիկ Բոկոնիկյանի կերպարն էր։ Այսինքն մենք այդքան հոգնած էինք ու այդքան բավարարված էինք մեր համերգից ու նաև հանդիսատեսի վերաբերմունքից, որ էլ ընդհանրապես ուշադրությունը չենք դարձրել այդ մանր նյուանսների վրա։ Ու դա Հայաստանի հեռուստատեսային պատմության մեջ այդ պերիոդի երկու ուժեղ հեռուստատեսային կոնտենտներից մեկն էր։ Մյուսն է այդ պահին Արմենիա հեռուստաընկերությունում հեռարձակվող Բեռնարդ Շոու ծրագիրն էր, որը Արտյոմն ու Արմենն էին անում։ Ու այնպես ստացվեց, որ մենք այդ ժամանակահատվածում անուղղակի մրցակցության մեջ ենք։ Մենք իհարկե ես վստահ եմ, որտեղ ֆորմատները երկուսը այդ մեր քարյակը լինելով այդ մասնագիտության, այսպես ասած, պրոֆեսիոնալներ, մենք հասկանում ենք, որ իրենց ֆորմատը, ուրիշ ֆորմատը երկուշաբթիից ուրբաթ ուղիղ եթերում են իրենք իրենց աշխատանք անում, մենք շաբաթը մեկ ձայնագրության մեջ, բայց մարդիկ միշտ այդ մրցակցությունը շեշտում են, որ Արմենիայի ուժեղ կոնտենտը է այդ պահին, իսկ Շանտինը Ծոյիցո Հայաստանն էր ու ես մինչև հիմա էլ համարում եմ, որ Ծոյիցո Հայաստանը շատ մեծ ազդեցություն է թողել թե իմ, թե Արտյոմի մասնագիտական հետագա զարգացման վրա, որովհետև հենց Ծոյիցո Հայաստանում լինելով ես հասկացել եմ, որ ես ուզում եմ զբաղվել հեռուստատեսությամբ, ես ուզում եմ իմանալ հեռուստատեսությունը ամբողջապես, այլ ոչ թե միայն սցենարիստի ու դերակատարի կարգավիճակից ու երբ ես Ծոյիցո Հայաստանից Շանթ հեռուստաընկերությունից դուրս եմ եկել, ես արդեն ունեի հստակ որոշում իմ համար, որ ես պետք է սովորեմ ռեժիսուրա, ես պետք է սովորեմ մոնտաժ, ես պետք է սովորեմ ձայնային հնչողության հետ աշխատել, այսինքն ես պետք է իմանամ ամեն ինչը, ինչ վերաբերում է հեռուստատեսության արտադրանքին, գրիչը վերցնելու փուլից մինչև այդ արտադրանքը եթերային հանձնելը ցուցադրելու համար։ Ու իրականում հետաքրքիրն այն է, որ դուք ոչ միայն հումորի ասպարեզում եք ձեզ փորձել, այլ նաև այլ բնագավառի նախագծերում, օրինակ ես ուսումնասիրել եմ, նաև դուք երկու աստղ նախագծի կրեատիվ ղեկավարն եք եղել, որը լրիվ տարբերվում է հումորից, մեկ այլ ուրիշ աշխարհ է, այդտեղ ոնց եք ձեր ստեղծագործական հմտությունները կարողացել օգտագործել, ուղղակի հումորը մի կողմ թողնելով։ Ես այնպես է ստացվել, որ արդեն շեշտեցի իմ կյանքի ընթացքում երաժշտությանը շատ ծեր տարընչություն եմ միշտ ունեցել։ Ու այդ թվերին ես նաև Երևանում կար հայտնի ռադիոալիք, CTFM էր կոչվում, CTFM-ի կրեատիվ տնօրենն էի, ու այդ ժամանակ նաև CTFM-ում աշխատում էր իմ շատ լավ ընկեր Ֆելիքս Խաչատրյանը։ Ֆելիքսը այդ ժամանակ նաև հանրային հեռուստաընկերության հաղորդավարներից էր ու երբ որ եկավ, իսկ այդ ընթացքում ես արդեն հասցրել էի մի քանի հատ շատ հետաքրքիր երաժշտական նախագիծ անել։ Հայ TV-ի հետ արել ենք այդ ամանորյա ծրագիրը ու մարտի 8-ը, որտեղ բոլոր էստրադային երգիչները երգում էին ռաբիզ երգերը իրենց մատուցմամբ։ Դա սկսվել է հենց իմ ու իմ գործընկերների
աշխատանքից, երբ որ հիմա բոլորը cover-ներ են անում, չէ՞, կոպիտ ասած առաջի cover-ի հիմք դնողները մենք ենք եղել, ու օրինակ շատ էստրադային երգիչներ հետագայում դա դարձրեցին իրենց զբաղվածության հիմնական մասը։ Օրինակ Արա Մարտիրոսյանը ալբոմ թողարկեց դրանից հետո երջանկահիշատակարան, երբ որ վերցրեց ռաբիզ երգերը ու էստրադային կամ pop rock ոճի մեջ ներկայացրեց, շատ մեծ հաջողությունների ինքը հասավ։ Սիրուշոն լայն հանրությանը այդ երգով միանգամից շատ հայտնի դարձավ, Աստված ինձ մի ճամփատուր այդպիսի երգ կար, շատ սիրուն կերպով ներկայացրեց այդ երգը ու դու կարող ես հիշի, բայց այն ժամանակ կասետ ասվածները ձայներիցները վաճառում էին անցումներում ու Երևանի որ անցումներից դու մտնում էիր, Երևանի որ անցումները կամ մետրոները մտնում էիր, Սիրուշոյի Աստված ինձ մի ճամփատուր երգն էր հնչում, շատ պոպուլյար էր դառել, կամ Արայի cover տարբերակը, կամ Քրիստինե Պեպելյանի cover տարբերակը, իրոք շատ լավ պրոյեկտ էին կարել։ Ու մի 3-4 այդ տիպի պրոյեկտ արեցինք մարտի 8-ին, մյուս նոր տարիներին եւ դրանց ամբողջ երաժշտական սցենարը ես էի գրում ամբողջ, այսինքն որ երկից հետո որ երկը պետք է լինի, հետո դե պոպուրիների լոգիկան, որ երկին պետք է երաժշտական առումով ճիշտ գտնի, որ հանդիսատեսին դուր գա։ Ու այնպես ստացվեց, որ 2008 թվականին այն թիմին, որի հետ ես արել էի այդ պրոյեկտները, իրենց հանձնարարեցին անել երկու աստղի 3-րդ սեզոնը։ Ու ինձ առաջարկեցին կրեատիվ մասով իրենց հետ համագործակցել ու քանի որ Ֆելիքսն է պետք է հաղորդավարը լիներ, ես մեծ հաճույքով համաձայնվեցի նախ փորձառության առումով ինձ շատ հետաքրքիր էր այդ ինտենսիվ այդ աշխատանքը անելը, երկրորդը մասնակիցների առումով։ Ամենաուժեղ սեզոններից մեկն է եղել, երրորդը կարծեմ հաղթեցին Աշոտ Լյուդվիգովիչ ու Սոնան Շահագելձյան, եթե չեմ սխալվում, իրոք ֆենոմենալ զույգեր կային այդ սեզոնում ու ես գրում էի թե Ֆելիքսի հաղորդավարի տեքստերը, այդ ամեն ինչը համեմված հենց Ֆելոյին բնորոշումով, որովհետև Ֆելոն շատ յուրահատուկ աշխատանքային պարտներ է, ինքը քո արած աշխատանքը մենակ ուժեղացնում է, այսինքն դու կարող ես վստահ լինել, որ ինչ որ մի բան, եթե դու կիսատ ես նույնիսկ ինքը միանշանակ լրացնում է, ինքը խոսակցական հումորի, առօրյա խոսակցական հումորի փայլունագույն վարպետ է։ Եվ դա նույնպես այդ ընթացքում իդեպ արդեն ես հասցրել էի անել երաժշտական այբուբենը, որը այդ թվերի ամենաշատ վաճառված ձայներիցն էր։ Սպյուրքից գալիս էին մարդիկ առնում տանում են, որպեսզի իրենց երեխաները այդ ձայներիզի միջոցով հայերեն կարդալ գրել էին սովորում ու երջանկահիշատակ Ռոբերտ Սահակյանցը աշխարհահռչակ մուլտիպլիկատոր։ Ես բախտ եմ ունեցել այդ աշխատանքը սկսելու իր ղեկավարությամբ, հետո իհարկե Դավիթի, Սահակյանց, իմ լավ ընկերոջ ու մենք կարողացանք երկու հրաշալի պրոդուկտ անել այդ ժամանակ, մեկը երաժշտական այբուբեն էր, մյուսը երաժշտական թվաբանությունը։ Իսկապես երեխաներին կրթելու YouTube-ում հիմա որ դուք փնտրեք կգտնեք միլիոնավոր դիտումներ ունի։ Ու ես համարում եմ, որ դա երևի իմ շատ կարևոր քաղաքացիահաճո արված աշխատանքներից մեկն է կրթական առումով։ Ու հա, երկու աստղը իրոք ստացվեց, ու օրինակ 4-րդ երկու աստղից արդեն ես հրաժարվեցի 4-րդ սեզոնից, ինչի որովհետև իմ համար էլ յուրացրել էիք, հա, ամբողջից։ Գիտես, ես այդպիսի բան խառնվածք ունեի այդ ժամանակ, երբ որ մի բան անում էի ու ամեն ձև ինքը ստացվում էր, ես այնքան ինքնաբավ էի այդ ամեն ինչից հեռանում ու ինձ երկրորդը էլ հետաքրքիր չէր, որովհետև ես հասկանում եմ, որ այ ես օրինակ որպես մասնակից ստեղից սովորեցի ու վերցրեցի այն ամեն ինչը ու տվեցի այս պայի դրությամբ այն ամեն ինչը, ինչ որ կարող եմ։ Հիմա էլ թող մյուսները փորձեն, այն մյուսները աշխատեն։ Ու այդպես այնքան մինչև հետո նշանակվեցի Հայ TV-ի գլխավոր ռեժիսոր, հետո այնպես ստացվեց, որ Հայ TV-ին պետք է ռեբրենդինգ լիներ ու ինձ առաջարկեցին արդեն որպես գլխավոր պրոդյուսեր գլխավորել ռեբրենդինգ եղած 12 TV-ին։
Դա իմ համար իսկապես շատ կարևոր challenge էր ու շատ կարևոր դպրոց էր, որովհետև առաջի անգամ ես պետք է ղեկավարեի հեռուստատեսության աշխատանքը 0-ից մինչև հաջորդ օրը վարկանիշների ստուգում։ Ու իրոք որպես ղեկավար, որը կարողանում է աշխատանք կազմակերպել, ամենամեծ ազդեցությունը իհարկե թողել է իմ վրա 12 TV-ի այդ 2 տարվա թե տարուկեսվա աշխատանքը։ Ես շքան հիշում եմ 10 թվականի կեսերին նշանակվել եմ, ուղիղ տարուկես հետո արդեն 12 թվականին նշանակվել եմ Armenia TV-ի գլխավոր պրոդյուսեր։ Զուտ ծավալային առումով, որպեսզի տարբերությունը պատկերացնես, 12 TV-ում ես ունեի մոտ 70 աշխատակից, իսկ երբ որ տեղափոխվեցի Armenia TV-ում ես առնչվում էի մոտավորապես 2000 մարդու հետ։ Շատ է Ու այդ թվերին դու տեսել ես, որ Armenia TV-ում մժեղի պես է ամեն ինչը կատարվում, հա, այսինքն աննորմալ քանակությամբ մուտք ու ելքեր կար, աննորմալ քանակությամբ պրոյեկտներ էին նկարահանվում, post production մտնում, եթեր հեռարձակվում, այդ տարիներին նաև իմ անմիջական մասնակցությամբ ստեղծվել են մյուս 6 կաբելային հեռուստաալիքները Armenia TV YouTube-յան էջը, Pan-Armenian TV YouTube-յան էջը, որը հիմա ամենաշատ բաներն ունի, հետևորդներն ունի YouTube-ում, հայկական YouTube-ում կարծեմ իրենցից շատ, այս պահի դրությամբ չկա, միլիոնից ավել, նույնիսկ 1.8 միլիոն իշքան գիտեմ, սխալվում եմ կներեք, բայց ամենաշատ բաները, հետևորդները Pan-Armenian TV YouTube-յան էջը ունի։ Մի խոսքով այն բոլոր փուլերը, որոնք պրոյեկտների առումով, որոնցով որ ես զբաղվել եմ, ակնհայտորեն թողել են իմ մասնագիտության ու կենսափորձի վրա անջնջելի հետք, ու նաև այն, որ մի տղա Գյումրիում տնակում ապրող 17 տարեկան գրպանում մի 3000 դրամ փող ունեցող գազելով Երևան էր գալիս կավե են խաղալու ու գիտես մի հատ հետաքրքիր բան կա, երբ որ այդ լույսերը ուշուշ էին տալիս, փոքր էինք, ես սկսեցի այդ ժամանակ հետևել կավեին, իսկ այդ ժամանակ Հայաստանից խաղում էր Երևանի բժշկական համալսարանի թիմը Եռմին, որը հետագայում Շարմը դարձավ, հա։ Ու երբ որ ես իրենց բեմին տեսնում էի 91-92 թվականներին, ես մտածում էի, ասում էի Աստված ջան, երազանք տեսնես, ես մի օր պետք է կարենամ այս Մոսկվայի այս բեմին կանգնեմ։ Հետո երբ որ 17 տարեկան գնացի այդ բեմին կանգնեցի, հասկացա ինչքան աղմաղ երազանք եմ ես ունեցել, որովհետև հասկանում ես, որ չէ, այս ընդամենը նպատակ էր, որին դու ուզեցար ու հասար։ Ու այդ պայից սկսած ես այդ երազանք բառին շատ զգուշորեն եմ վերաբերվում, ավելի շատ ձևակերպում եմ նպատակներս, թե ինչ եմ ես ուզում ստանալ։ Ու այնպես եղավ, որ երբ որ Armenia TV-ում նշանակվեցի արդեն որպես գլխավոր պրոդյուսեր, ես ակնհայտորեն մարդկանց, երբ որ հանդիպում էինք ու խոսում էինք Գյումրիի իմ ընկերներին կամ երիտասարդ սերունդի ներկայացուցիչներին, ես իրենց ասում էի, նայեք, երեխեք, ես ոչ այդ մասնագիտությամբ զբաղվող ծնողներ եմ ունեցել, որոնք ինձ ինչ-որ մի բան սովորացնեին։ Ես չեմ ունեցել հարուստ քեռի կամ քավոր կամ ծանոթ, որը կարողանա իմ համար ինչ-որ հարց լուծի։ Ես 17 տարեկան դուրս եմ եկել Լենինականից եկել եմ Երևան ու 32 տարեկան նշանակվել եմ Հայաստանի ամենաուժեղ հեռուստաալիքի գլխավոր պրոդյուսեր։ Հիմա այդ ընթացքում, այդ 15 տարիների ընթացքում քանի կոշիկ եմ մաշեցրել, քանի անկում գիշեր եմ ունեցել, քանի շաբաթներ ու ամիսներ գուցե գրպանումս փող չի եղել ու ես հազիվ եմ ծերին հասցրել, երբեք ոչ մեկ չի լսել ինձնից ինչ որ մի նվնվացող ձեն կամ խնդիր կամ խնդրեմ կամ չգիտեմ, որ ես այդ բային ինչ որ մի ձև նեղված եմ, որովհետև ես գիտեի, որ ես ունեմ նպատակ, ես ուզում եմ դառնամ այդ մասնագիտության 5 լավագույններից մեկը։ Մեծ հույս ունեմ, որ դա իմ մոտ ստացվել է, գոնե թե այն
պրոյեկտներով, որոնք որ ես անում եմ, երևի այդ պրոյեկտները ավելի խոսուն են, քան տված գնահատականն է։ Դրա համար սկզբանը ասացի նախագծեր եք ստեղծել, որոնք որ ազդեցություն են թողել մարդկանց վրա, այ որ դուք ասում եք ղեկավարել եք, ինձ մի բան է հետաքրքիր, ցանկացած ղեկավար ինչով է տարբերվում մյուս աշխատողներից, միշտ ինքը ունի իր պատասխանատվությունը կայացրած որոշումների նկատմամբ։ Դուք ձեր կայացրած որոշումները, որոնք որ անում եք, զգացմունքայնության հիման վրա է, թե տրամաբանության հիման վրա է, թե փորձի հիման վրա է, դուք ո՞նց եք այդ որոշումները կայացրել ձեր ամբողջ այս մասնագիտական գործունեության ընթացքում։ Երկու ճանապարհ կա ղեկավարի մոտ։ Եթե ինքը ունի աշխատանքային process-ի վերաբերյալ դիտարկումներ, այդ որոշումների մեջ ինքը ոչ թե պետք է առաջնորդվի զգացմունքայնությամբ, այլ արտարությամբ։ Իսկ ստեղծագործական process-ի մեջ ինքը պետք է առաջնորդվի առաջին հերթին շահեկան լուծումներ տալով ընդհանուրի համար, այլ ոչ թե իր սուբյեկտիվ կարծիքը բերելով կոնկրետ մարդու, կոնկրետ ստեղծածի վերաբերյալ։ Ղեկավարը պետք է կարողանա ամբողջ process-ին նայել բառից լավ իմաստով վերևից, այնպես ինչպես քարտեզին նայում է ենթադրենք գենշտաբի պետը։ Ու իհարկե այդ քարտեզի շուրջ հավաքված կան բազմաթիվ գեներալներ, բայց ինքը ամեն ինչը տեսնում է մեծ խոշորացույցի տակ ու ինքը կարող է խնդիրները տեսնել միանգամից, որովհետև յուրաքանչյուր ստեղծագործող մարդ ու այս ամենակարևոր բանն է, որ ստեղծագործողը իր մեջ պետք է կարողանա հաղթահարի։ Ունի մի մեծ խնդիր։ Ինքը իր ստեղծածին սիրահարվում է։ Ու երբ որ ինքը սիրահարվում է, այդ մարդուն հենց դու սկսում ես ասել, որ էսի լավ չի, էսի պետքա փոխել բան, ինքը դա ընդունում է որպես անձնական վիրավորանք։ Երկրորդը, եթե նույնիսկ այդ բան չի արտահայտվում, սկսում է քո մասին մտածել, որ դու ով եղար, որ ինձ ասես իմ ստեղծածը այս թերությունը ունի կամ այն թերությունը։ Այ երբ ստեղծագործողը կարողանում է ինքը իր մեջ հաղթահարի այն խնդիրը, որ գուցե իր պատկերացումը տվյալ գործի վերաբերյալ սուբյեկտիվ է ու կողքի աչքը, փորձառու կողքի աչքը շատ ավելի էական ու կարևոր խորհուրդ կարա իրան տա, որպեսզի իր կոնտենտը ավելի որակյալ դառնա։ Հենց ստեղծագործողը դա կարողանում է հաղթահարել, իր էֆեկտիվությունը տասնապատկվում է։ Օրինակ 17 տարեկան Մխիթարյան Ռուբենը, որը նոր սովորում էր կատակներ գրել KVN-ի համար, շուտ կայդպես էինք ասում։ Սկզբի շրջանում ինձ թվում էր, որ ինչ գրում եմ շատ խնդալու է։ Ես անկեղծ հրռում էի իմ գրածի վրա։ Հետո երբ որ դու գրում ես մի 50 հատ ըստ քեզ շատ խնդալու բան ու տանում ես քեզնից ավելի փորձառու մարդուն, որը մի 10 տարի այդ գործով զբաղվում է ու ինքը այդ 50-ի վրա այսպես խաչա քաշում, դու այդ բանը ուզում ես գրիչը վերցնես, մտցնես իր աորտան։ Որ ոնց թե ես նստեի չարչարվել եմ, էսի ախր շատ խնդալու է, դու ոնց չես հասկանում։ Իմ բախտը բերել է նրանով, ոչ թե այդ սկզբնական փուլում ինձ սովորացնողներն են եղել խելացի մարդիկ ու ունակ պրոֆեսիոնալներ, բայց նաև ես շատ արագ կարողացա իմ մեջ հաղթահարել աշխարհի ամենախնդալու բաները գրող մարդու բան, այդ սկզբնական չարտարացված ստատուսը, հա, ու արդեն ղեկավար պաշտոնում ես միշտ ժպիտով էի վերաբերվում այն բոլոր նոր եկած սկսնակ մարդկանց։ Ես օրինակ ունեի այդպիսի տեսակի պրակտիկա, երբ որ մեյլ էի ստանում ու այդ մեյլը կարդում էի, հասցեն կարդում էի ու տեսնում էի, որ իմ համար անծանոթ մարդ է, իսկ այնպես է, որ մենք բոլորս բնակավարի բոլոր այդ պահին ունակ մարդկանց ճանաչում ենք։ Ու եթե ես տեսնում էի, որ դա իմ ճանաչած մարդկանցից չի, այլ սկսնակ մարդ է, ու եթե նամակը սկսվում էր հարգելի պարոն Մխիթարյան, մենք մի հատ շատ բոմբ բան ենք մտածել, ել չէի կարդում այդ նամակը։ Գնահատականը իսկ շատ հնարավոր է, որ լավ բան է, բայց տված գնահատականը արդեն խոսում է նրա մասին, որ դու փորձում ես քո սեփական սուբյեկտիվ կարծիքը դեռևս ոչ մի բան չարած փաթաթես ինձ, որ դու բան ես մտածել։ Դրա համար որպեսզի հետագայում չստացվեր, որ մենք ինչ-որ մի հատ բան ենք կարտացել, բացել ենք այդ մեյլը ու բան, ես ուղղակի ջնջում էի այդ մեյլը, ել չէի կարդում։ 100-ից բոլոր 100 դեպքերում երբեք այդ մարդկանց վիզուալ ես չեմ տեսել։
Այսինքն իրանք հետո այդ իրանց կոնտենտը չեն վերցրել եկե Armenia TV ընդունարան հասե ու ասե մենք նամակ ենք ուղարկել, տեղ չի հասե հեշտ ճանապարհներով գնալ սեփական ստեղծագործությունը փորձելով հանել ետեր ուղղակի հնարավոր չի։ Ու այդ այն թվերն էր, երբ ինտերնետը կամ YouTube-ը այդքան զարգացած չէր։ Հեռուստատեսությունը քո սեփական կոնտենտը ցուցադրելու միակ հարթակն էր։ Ու Armenia TV-ն ակնհայտորեն բծախնդիր էր մոտենում այդ ամեն ինչին, թե ինչ կոնտենտ պետք է ինքը ցույց տա լայն հանրությանը։ Ու միշտ բոլոր իմ հանդիպումներում ուսանողների հետ կամ մաստեր կլասերի ժամանակ միշտ իրենց ասում եմ շատ զգուշ վերաբերվեք մասնագետների մոտ ասելու, որ մենք մի հատ այսպեսի լավ բան ենք արել, մի հատ նայեք։ Լավն է թե վատը, թողեք այդ մարդու գնահատականին։ Այդ գնահատականն էլ է սուբյեկտիվ լինելու, բայց այդ գնահատականը հիմնված է լինելու տարիների կենսափորձի եւ առած մասնագիտական աշխատանքի վրա։ Տես ես քննադատությանը շատ նորմալ եմ վերաբերում, եթե քննադատող իմ բնագավառի մարդը, որը արել է ոչ պակաս բան, քան ես։ Մնացած բոլոր դեպքերում ինքը չի որ պետք է քննադատի, հա, հասկանում ես ինձ ինչի, որովհետև ինքը այդ բնագավառի մասնագետը չի։ Հիմա ոնց որ ես գնամ վիրաբույժին, սկսեմ ասել, գիտես, այդ մարդուն որ կարել ես, բլանդեիր ավելի ճիշտ կլիներ կամ զիգզագով կարեիր, այդ ավելի էսթետիկ կլիներ։ Հիմա այդ մարդը կխնդակ ասի ինքը կնի գնաս քո գործով զբաղվես։ Ես գիտեմ, մոտա այդ նույն բանն է։ Երբ որ ոչ մասնագետն է քննադատում, շատ հայտնի մի հատ ասացված կա հույն փիլիսոփաներից մեկը ասել է, որ քննադատել նշանակում է ասել հեղինակին անել այն, ինչը կաներ քննադատողը, եթե կարողանար։ Հիմա այդ դրա համար եմ ասում, տարբերությունը հենց այդտեղ է, եթե բնագավառի մարդը իմ արած աշխատանքը քննադատում ու ես տեսնում եմ, որ այո, այս մարդը ունի այդ իրավունքը դա անելու։ Ու շատ հաճախ դա գիտես ինչպես է արտացոլվում։ Բնագավառի մարդը երբեք հանրային քեզ չի քննադատում։ Ինքը հեռախոսը վերցնում է, զանգում է քեզ, ասում է, գիտես, նայեցի 70%-ով համաձայն եմ ես քո արածի հետ, բայց ստե որ մի քիչ սենց աներ, ստե մի քիչ նենց աներ, մի քիչ նենց աներ, ինքը ավելի ուժեղ էր ելնելու։ Դա դու հասկանում ես, որ մարդը չի փորձում քո արած աշխատանքի վրա ինքնահաստատվել, ուղղակի ցավոք սրտի հայ ժողովուրդը վերջի տարիներին, երբ ստացել է անսահման խոսքի ազատություն, իդեմս կոմենտ գրելու իր իրավունքի, որը համարում է իր սուրբ պարտականությունը ամեն ինչի մասին կարծիք ունենալու։ Գիտես, ես հանգիստ եմ իմ կյանքը ապրում, որովհետև որոշում եմ կայացնել չունենալ ամեն ինչի մասին կարծիք։ Օրինակ ես չեմ ուզում ունենալ ատոմային ֆիզիկայի մասին կարծիք, որովհետև իմ խելքը ատոմային ֆիզիկայի չի հասնում։ Ես չեմ ուզում ունենալ կոսմոնավտիկայի մասին կարծիք, թե ինչպես է պետք զարգացնել կոսմոնավտիկան աշխարհի մասշտաբով, որովհետև ես կոսմոնավտիկայի մասին գիտեմ այնքանով, ինչքանով որ անցել եմ դպրոցում ու հետագայում հետևել եմ զուտ տեղեկատվությունից հետ չմնալու համար։ Ես չեմ ուզում կարծիք ունենամ այս կամ այն սպეციფიկ մոդելյերի արած աշխատանքից, որովհետև ես այդ բնագավառի մարդ չեմ, ես չեմ կարողանում ճիշտ գնահատական տամ բարձր նորաձևություն ասվածին, որովհետև եթե ես իմ կարծիքը արտահայտեմ, տգեղ բառերով է, ստացվելու է այնպես, որ ես փնովում եմ մի աշխատանք չմասնագիտական դիրքից, իսկ դա ինչ որ նեղ շրջանակներում համարվում է բարձր նորաձևություն։ Դա նեղ շրջանակների գործն է, թող իրենք իրենց դարդուցապով տառապեն։ Դրա կիրառելիությունը իմ սոցիալական կյանքում ուղղակի գոյություն չունի։ Ես դրա մասին իմանում եմ լավագույն դեպքում տարվա մեջ մի անգամ, երբ որ ինչ-որ մեկը իր հեղինակավոր կարծիքը գրում է, դա փնովելու։ Երբ ես տեսնում եմ, մտնում եմ նայում, ասում եմ, ախպետ իմ խելքը չի հասնում սրանից։ Հիմա ճիշտ է գրե թե այս մարդը սխալ, իսկ ինչի համար է ընդհանրապես գրե։ Ըստ այդմ ղեկավարի գործը առաջին հերթին պետք է լինի համակարգի մեջ ստեղծել փոխհարաբերությունների այնպիսի մի միջավայր, որտեղ յուրաքանչյուր աշխատակից վստահ լինի, որ քո բոլոր որոշումները առաջին հերթին կատարվում են արդար, երկրորդը, որպեսզի մաքսիմալ հավելյալ ստեղծագործական առավելություն տան պրոցեսին, ու երրորդը
բացարձակապես չունենալով հետին միտք։ Այսինքն, այստեղ շատ կարևոր է, երբ որ նաև որոշում կայացնողը նույնպես ստեղծագործող մարդ է, այն ստեղծագործողը վստահ լինի, որ դու այդ որոշումը չես կայացնում, որովհետև դու նախանձում ես իրան։ Ու փառք Աստծո իմ մոտ ես վստահ եմ, որ այդ 7 տարիների ընթացքում դա ստացվել է, որովհետև ես իսկապես այն մարդն եմ, որը շատ լավ հասկանում էր տեխնիկի է դարդուցավը, օպերատորի է դարդուցավը, չգիտեմ, մոնտաժողի է դարդուցավը, բոլորի գրիմյորից բռնած։ Այսինքն, եթե գրիմյորը մտնում էր իմ մոտ ու ասում էր իմ նյութերը պակասել է, ես սովորական տղամարդու պես չէի պտտվում, ասում դե սպանեցիր, հիմա մի հատ պուդրա չի, ինչ նյութի մասին է խոսք։ Ասում եմ, ես շատ լավ հասկանում եմ, որ դու պետք է ունենաս նյութեր, դու այդ նյութերը պետք է լինեն ամենավորակյալը, որովհետև դու աշխատում ես ամենավարկանիշային հեռուստա ալիքում, գնա անդե գրի թուղթ թղթաբանությունը արա, չգիտեմ, դիմումդ գրի, քեզ գումարը կհատկացնեն, գնումներ կատարողը կգնի այդ ամեն ինչը կբերի։ Դրա համար էլ երևի առանց ավելորդ համեստության ասեմ, այդ տարիների ընթացքում մենք աննորմալ մեծ հաջողություններ ենք հասել հեռուստատեսության ասպարեզում ու հեռուստատեսությունը որպես կոնտենտ արտադրող production իրոք մեծ քայլ է կատարել ու այսօր ինչ որ դուք տեսնում եք ստեղծված հարթակներ, լինի դա կաբելային թե ինտերնետային, դրա ծիծեռնակները, դրա հիմքը որպես այդպեսին դրել ենք մենք Armenia TV-ում։ Հետո Armenia TV-ից ձեր ճանապարհը շարունակում եք դեպի Գյումրի, այսինքն ձեր հայրենի քաղաք, չնայած ես էլ եմ Գյումրիից, ու այնտեղ արդեն դուք ստեղծում եք ձեր նախագծերը, Հայետ պրոյեկտը, ինչպես նաև հետագայում արդեն Հայություն, Music Band-ը։ Հայետ պրոյեկտի մասին եմ ուզում խոսենք, հիմնականում երկերի հեղինակը հենց դուք եք համարվում ու միակ երկերի հեղինակը։ Այո, կներեք ինձ, միակ երկերի հեղինակը դուք եք համարվում ու մենք մինչև այս նկարահանումը խոսում էինք մաթեմատիկայից եւ ասում էինք, որ ամեն ինչի հիմքը հենց մաթեմատիկան է ու ձեր երաժշտությունը, ձեր երգերն էլ որ ես լսում էի, իրոք ինձ համար դա մաթեմատիկական բանաձևեր են, որովհետև մի բառից կամ մի նախադասությունից հետո մեկ այլ ուրիշ հաջորդական կարելի է ասել առաջին նախադասությունը լուծող ինչ-որ բանաձև էր ու դրա համար որ վերջնական տեքստը լսվում էր կամ երաժշտությունը լսվում էր, ինքը գալիս էր մի իրավիճակի լուծումն էր։ Ես այդպես էի ձեր երաժշտությունը պատկերացնում։ Հայատը, նո իհարկե, որպեսզի չստացվի այնպես, մենք ունենք պոպուրիներ, միքսեր, որտեղ օգտագործում ենք հայտնի երգերի մեր մեկնաբանություն։ Բայց Հայատ պրոջեկտի հաջողության գաղտնիքը նաև կայանում է նրանում, որ ինքը լայն հանրությանը հայտնի է դարել ոչ թե որպես cover band, այլ ինքը հայտնի է դարձել որպես սեփական երգերը ունեցող, հստակ Լեննականյան Գյումրի իդենտիֆիկացիա ունեցող, որովհետև ինքը Հայաստանի Հանրապետության միակ բենդն էր, որը իր ռեպերտուարը կառուցել էր իր սեփական բարբառի մատուցման ու ճիշտ մատուցման ձևաչափի մեջ ու իմ համար շատ կարևոր էր Լեննականին ու Գյումրիին ու Գյումրիի բարբառին տալ բրենդի կարգավիճակ։ Նման process իրականացրել էին ժամանակին Ալբերտ Մկրտչյանն ու Մհեր Մկրտչյանը։ Ես ընդհանրապես չեմ ուզում այդ մեծությունների հետ համեմատվեմ ու իմ համար շատ ամոթա ու ամաչում եմ այդ համեմատականը տանելու համար, բայց որպեսզի մարդկանց համար պարզ դառնա, այդ ժամանակահատվածում, երբ որ դուրս եկան մեր մանկության տանգոն ու հին օրերի երգը, հստակ մարդկանց ականջին գեղեցիկ մատուցվեց Գյումրիի բարբառը, որը մաքուր Գյումրիի բարբառը չէր։ Ինքը միևնույն է հարմարեցված էր խոսակցական գրական հայերենին։ Ավելի փափուկ էր հնչում։ Այո, բայց միևնույն է դա հայ հանդիսատեսի համար շատ հետաքրքիր հնչողություն ունեցող խոսք էր ու լեզու էր։ Իմ խնդիրը ես մի քիչ այլ կերպ էի դրել։ Ես ուզում էի, որ մարդիկ Գյումրիի բարբառին ծանոթանան Գյումրիի բարբառի ճիշտ մատուցման, այս պայի դրությամբ խոսակցական ճիշտ մատուցման տեսակետից ու հստակ բենդին տվել էինք այդ Գյումրիի իդենտիֆիկացիան ու location-ի առումով էլ, տեղանքի առումով էլ, որ մեր խնդիրը ինչ էր, եթե մենք մեր music hall-ը կառուցեինք Երևանում, այսինքն եթե ընկերներս որոշեին, որ այդ music hall-ը
պետք է լինի Երևանում։ Մեկ ակնհայտորեն շաբաթվա մեջ ունենալու ենք, չգիտեմ, 7 օր աշխատանք։ Բայց ընկերներս այդ music hall-ը որոշեցին բացել Գյումրիում, որպեսզի մենք հնարավորություն տանք Գյումրիին ամեն շաբաթ, ուրբաթ-շաբաթ կիրակի ընդունել օրը 150-ից 160 հոգի մարդ։ Հիմա շաբաթական կտրվածքով պատկերացրա, դա անում է մոտ 400 հոգի կամ 500 հոգի մարդ, տարին 52 շաբաթ ունի, դա ստացվում է, որ մենակ դու Գյումրի բերում ես 20,000 մարդ։ 20,000 մարդը այդ նշանակում է այդքան մարդ մնում է հյուրանոցներում, այդքան մարդ խանութներից, ռեստորան, այսինքն դու կոնկրետ իրական ազդեցություն ես ունենում գետնի վրա, զբոսաշրջության ու туриզմի զարգացման վրա։ Ու ես պնդում եմ, որ Hayat Project-ը կարողացավ իր վրա դրած այդ խնդիրը փայլուն կերպով լուծել, որովհետև այո, մարդիկ նստում էին մեքենաները, քշում էին Գյումրի, որպեսզի գային, Hayat Music Hall-ի դալիճի 90%-ը, եթե ոչ 99%-ը մեծամասամբ հյուրերից է բաղկացած, հա, երևանցիներից կամ մեր այլ մարզերի կամ Սփյուռքից եկած մեր հայրենակիցներով։ Ու դա շատ կարևոր ցուցիչ էր։ Այս տարիների ընթացքում բազմաթիվ մարդիկ փորձեցին կրկնել Hayat Project-ը, ստանալով իրենց պատկերացրած Hayat Project-ը ու չստացվեց, որովհետև մի քանի գաղտնիքներ կան, որոնք իհարկե ես հիմա չեմ ասելու ինչի է, բայց նաև շատ կախված է այն պրոդյուսերական թիմից, որը գցում է այն հիմքը ու որտեղ է ինքը հիմնված։ Hayat Project-ը ունի հստակ իդենտիֆիկացիա, ինքը Գյումրիի բենդ է, երկող Գյումրիի բարբառով։ Իր հիմքը այդ է։ Պարզը հետագայում իրենք երգել են նաև գրական հայերենով, բայց միևնույն է, մարդիկ իրենց ճանաչում են, ես քեզի սիրեմ գը, ես քեզի արդահայտությամբ, որ Մաքուր Լեննականյան է, կամ ես քեզի համար խելագարվեմ գը, որը Մաքուր Լեննականյան է։ Հայատում երկով, որը Մաքուր Լեննականյան հայատների մասին գրած երգ է, ու այնպիսի հարազատություն կա այդ երկի մեջ, այդ երկի բառերի մեջ, որ կապ չունի այդ երկը Երևանում են լսում, Գորիսում են լսում, բոլորը պատկերացնում են իրենց հայատները, որովհետև մարդիկ, մենք այդպես ենք, մենք մեծանում ենք Հայատում մեր ընկերների, թաղի ընկերների կամ աղջիկների ընկերակցությամբ ու Հայատը այն վայրն է, որտեղ մեզ շատ հաճախ բան ծեծելով են տուն տարե ու մենք չենք ուզեցել այդ Հայատից մի ժամ թեկուս շուտ տուն գնալ, որովհետև այնտեղ միշտ ավելի հետաքրքիր է ու մարդու կայացման վրա իր Հայատում լինելը շատ մեծ նշանակություն ունի ու պատահական չի, որ հիմա շատ հայտնի խոսում են, ասում են երբեք Հայատ չի իջե, այդ մարդուն ինչ դավեր է անես, հա, ցավոք սրտի, հիմա մենք մեր կյանքը շատ հաճախ դավեր ենք անում Հայատ չիջած մարդկանց, որոնք պարզ հասկանալի քաղաքացիական կոմունիկացիա չեն կարողանում ստեղծել, էլի։ Բայց արդեն Հայություն բենդը լրիվ տարբեր էր, իր երաժշտական նաև ոճով, մի փոքր ավելի ռետրո։ Ինքը Հայությունը այլ խնդիր է իր դեմ դրած։ Իրենք խնդիր չունեն դառնալու երկրորդ Հայատ։ Իրենք խնդիր ունեն դառնալու միակ Հայություն։ Ու իրենք այլ թիրախի վրա են աշխատում ու այդ թիրախը գուցե մարդիկ ասեն, որ ինչ որ երաժշտական առումով մի երկու բան իրար նման է, բայց դա չի կարող այդպես չլինել, որովհետև նույն պրոդյուսերական թիմն է աշխատում։ Ի վերջո, եթե դու բենդը ստեղծում ես, որը մարդկանց պետք է ուրախություն պատճառի, կներես ուրախություն պատճառելու երաժշտական ժանր Հայաստանում, այդ մի ժանրն է։ Դու չես կարող այլ ժանր հորինես ու ասես, թե հիմա թող այս ժանրում ինքը ուրախություն։ Վերջը մենք պետք է հասկանանք, որ սա նաև կոմերցիոն աշխատանք է, ու այդ կոմերցիոն աշխատանքը ենթադրում է կոնտենտի ստեղծում, որը ենթագա է վաճառքի։ Հիմա վաճառվելու ենթագա բան մենք գիտենք ինչն է վաճառվում։ Դրա համար Հայությանը մենք տվել ենք նաև այն ինչը որ վաճառվում է ու նաև այն ինչը որ հետաքրքիր է, նոր է։ Օրինակ, չգիտեմ, Ձուն երկով Ապրեսյան Աննան, ես կգամ երկում Ռաֆայելը, պոպուրիների մեջ օրինակ մենք հիմա առաջի պլան ենք բերում, որովհետև փայլուն կերպով իրականացրել ենք Գյումրու բարբարի Ռասկրուտկեն, հիմա սկսել ենք Քյավառի բարբարի լայն տարածումը ու մեր Սերյոժան Հայության բենդի, որը Գավառի բնակիչ է, շատ համով շատ քաղցր անձնավորություն իր
քաղցր լեզվով մենք սկսել ենք հայության մեջ խաղարկել նաև Քյավառի բարբառը, որը շատ սիրուն բարբառ է, ու ես շատ սիրում եմ, ու մենք ուզում ենք, ու մենք ակնհայտ տեսնում ենք, որ հանդիսատեսն էլ է սիրել ու դա վերցնում է։ Այնպես որ մենք մեր վրա դրած այդ միսիաները, որ անենք թե պոպուլյար երաժշտություն, թե նաև տեսեք բոլոր պոպուրիների մեջ մենք անպայման մեր ժողովրդական երգերից ինչ որ մի հատված օգտագործում ենք։ Այսինքն մենք տալիս ենք եւ այն երաժշտությունը, որը իրանք այս պահին սիրում են, բայց կողքից է կպցնում ենք մի հատ բան, որը ուզում ենք, որ իրենք սիրեն։ Ու սա ամենամեծ ու կարևոր գաղտնիքն է Hayat Project-ի հաջողության։ Ես ասում եի, տղեկ, մենք պետք է սկզբից տանք մարդկանց այն, ինչ որ իրենք սիրում են, որպիսի սկսենք իրենց հենց իրանք դա սիրեցին, մենք պետք է սկսենք տալ իրենց այն, ինչ մենք ենք ուզում, որ իրենք սիրեն։ Ու այդպես եղավ This is Love երգի ժամանակ, այդպես եղավ Գտնիմ Յարիս երգի ժամանակ, այդպես եղավ Ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը երգի ժամանակ։ Այս 3 երգերն են, որ Hayat Project-ի ռեպերտուարից հայտնվել են թե Apple Music-ի, թե Yandex Music-ի չարտերում ու առաջի եռյակում մնացել են շաբաթներ շարունակ։ Գտնիմ Յարիս երգը ընդհանրապես մոտ 2 տարի 100-յակից դուրս չի եկել։ Ամենաերկարը չարտերում մնացել է եռյակում Ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը երգը, որը իր էմոցիոնալությամբ ու հուզականությամբ գուցե խտացումն է այն բոլոր մեր էմոցիաների, որը մենք ապրել ենք այս վերջին տարիների ընթացքում, բայց ստեղծագործող մարդու նաև գուցե գլխավոր առաքելությունը հենց այն է, որ դու պետք է մարդկանց տաս քո ստեղծագործությամբ մտածելու հնարավորություն։ Ոչ թե ինքը պոպկորնի պես այդ ամեն ինչը պետք է օգտագործի ու մոռանա ու թողնի գնա, այլ եթե դու գնում ես թատերական ներկայացում նայելու ու այնտեղ ստանում ես ու չես ստանում այնտեղ ոչ միայն քո հարցերի պատասխանները, այլ մի 10 հարցով էլ դուրս չես գալիս այնտեղից, ուրեմն այդ ներկայացումը լավ ներկայացում չի։ Նույնը Hayat Project-ը ինչ է տեղի ունենում, հա, Hayat Project-ը մարդկանց իրենց համերգի ընթացքում պարացնում է, ուրախացնում է, ծիծաղեցնում է, բարձր տրամադրություն է տալիս ու իր համերգը եզրափակում է Ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը երգով։ Մենք միշտ այնպես ենք անում, որ մեր հանդիսատեսը ամենավառ տպավորությունը իր մեջ մնա ոչ թե այն, որ մենք իրեն ուրախացրել ենք ու պարացրել ենք մինչև քրտինքի վերջի կատիլ, այլ որպիսի տուն գնալուց իմանա, որ ինքը իսկապես մտածելու բան ունի։ Շատ հետաքրքիր է, իրոք այդ շղթան հետաքրքիր է, ես չգիտեի դրա մասին ու հենց երևի ձեր, որ ասում եք ստեղծագործողի հենց գաղտնիքներից անցած տարի մայիսի 28-ին, երբ որ Hayat-ը արեց մեծ համերգ Գյումրիի հրապարակում քաղաքային վերջի զանգը, ահավոր վատ եղանակային պայմաններ էին ու 3-4 օր անդադ անձրև ու կարկուտ էր գալիս ու բոլորը խոսում էին, որ կարող է համերգը մենք հանենք, որովհետև անձրև է գալիս ի վերջո հանդիսատեսը անձրևին չի դիմանալու։ Ու մայիսի 28-ին այնպես ստացվեց, որ ամբողջ օրը անձրև էր գալիս, համերգից 1 ժամ առաջ անձրևը դադարեց, մարդիկ շտապեցին, մենք հայտարարինք, որ համերգը անելու ենք հաստատ։ 30,000 մարդ լցվեց Գյումրիի հրապարակ։ Ու մենք 2 ժամ համերգ տվեցինք, 2 ժամ մարդիկ երգեցին, պարեցին, ուրախացան, ու երբ որ համերգը եզրափակում էինք, Ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը երգով, սկսեց կատ-կատ անձրև գալ։ Ու մի հոգի մարդ այդ 30,000-ից չի թողել հրապարակից չի հեռացել։ Մինչև վերջ մնացել են այդ երգը, վերջացել է, արդեն անձրևը սկսեց ուժ գնանալ, մենք մի հատ էլ բոլորի խնդրանքով երգել ենք Ես քեզի սիրեմ ես քեզ զիզի բիզի երգը, որի տակ հրավառությունն է եղել, մարդիկ սկսել են հեռանալ, երբ երեխեքը արդեն եկել են խոնարհվել են ու բեմից սկսել են հեռանալ, նոր մարդիկ սկսեցին լքել հրապարակը։ Սա խոսում է այն կարևոր էմոցիոնալ փոխկապակցվածության մասին, որը ունի պրոդյուսերական թիմը իր բենդի հետ ու բենդը ունի իր հանդիսատեսի հետ։ Սա չվերջացող այս բան սիրային եռանկյունի է, այսպես ասած, որտեղ ակնհայտ է, որ բոլոր 3 կողմերը ոչ միայն
սիրում են իրար, հա, իրենք գիտեն ինչ է պետք մյուսին տալ, որպեսզի ամենաբարձր էմոցիոնալ պիկին հասցնենք։ Ես ուղղակի տպավորված եմ մանավանդ ինչ որ դուք պատմում եք, ես չեմ եղել այդ օրը, բայց ամեն ինչ ես պատկերացնում եմ ու մտածում եմ, որ նույնիսկ եղանակը կամ տիեզերքը կամ կյանքը ուզում էր որպեսզի ամեն ինչ լիներ հենց այնպիսի ձևով դասավորված լիներ, որ մարդու հուզական աշխարհը համապատասխաներ հենց տիրող իրավիճակին։ Դե այդպես է եղավ ու փառքասու ես այդ առումով կարամ համարեմ մեզ բոլորիս երջանիկ մարդիկ, որովհետև այն բոլոր նպատակները, որոնք մենք այս ընթացքում դրել ենք, մենք մեր առջև, մեր երեխաների, որովհետև մենք թե հայատի, թե հայության երեխեքին իսկապես վերաբերվում ենք ոնց որ մեր երեխաներին, հա, ու իրենց հաջողությունները մեր հաջողություններն են, իրենց Աստված ոչանի ինչ որ բաներում թերացումները մենք առաջի դոշով իրենց պաշտպաններն ենք, որովհետև այնպես է ստացվել աշխարհի հասարակական օրենսգրքում, այսպես ասած, հա, որ հաղթում է թիմը, իսկ պարտվում է մարզիչը, ու մարզիչը պետք է միշտ պատրաստ լինի, կապ չունի, որ դա թիմի ինչ որ անդամների պատճառով այդ պարտությունը տեղի ունեն, պետք է ունենա այդքան համարձակություն իր կրծքով փագելու իր թիմի բոլոր խնդիրները։ Մենք այդ օրենքը ընդունել ենք ու այդ օրենքով էլ շարունակվում ենք, մեր համար դա կյանքի կարևորագույն օրենքներից մեկն է, որ այո, եթե մենք ամեն ինչ անում ենք, որ մեր թիմը հաղթի, միևնույն է ամբողջ ծափահարությունները միայն թիմինն են, իսկ եթե ինչ որ մի բան է չի ստացվում, այո, ամբողջ քլնգոցը պետք է ուտենք մենք։ Այդպեսին է, կյանքն է այդպեսին։ Պարոն Մխիթարյան, ես ուզում եմ ձեզ բլիթ հարցեր տամ։ Ինչ խորհուրդ կտաք 17-ամյա Ռուբենին։ Որ ինքը վստահ լինի, որ ամեն ինչը ինչ որ անում է ճիշտ է անում, որովհետև այդ ժամանակում որոշակի կասկածներ ուներ։ Իսկ ո՞րն է եղել ձեր ամենասիրելի նախագիծը։ Վայ, այդպես չեմ կարող ասել։ Ես կարող եմ ասել, որ նախագիծն է եղել այն բեկումնայինը, երբ որ ես հասկացել եմ, որ իմ աշխատանքը կամերայի հետևում ավելի էֆեկտիվ կլինի։ Այդ եղել է Հայ TV-ի առաջի մարտի 8-ի ծրագիրը, երբ որ ես նկարահանվում էի, բայց ես սցենարիստներից մեկն էի, ու երբ որ ես գնացի Միքշերսկիի անվանում, այդ տեղը, տեսախցիկների հավաքված սիգնալները, որ տարբեր հեռուստացույցներում գալիս է եւ այդ մոնտաժային պուլտն է այդտեղ տեղադրված, ես գնացի նստեցի այդտեղ, տեսա ոնց է աշխատում պուլտի ռեժիսորը, տեսա ոնց է աշխատում պրոդյուսերը, ու դա եղել է բեկումնային իմ համար, որ ես հասկացա, որ դա է իմ տեղը, այլ ոչ թե տեսախցիկի առաջ, որովհետեւ տեսախցիկի առաջ ես կկարողանամ գտնեմ ինձնից ոչ պակաս լավ մասնագետի, իսկ տեսախցիկի հետևում ես կարող եմ դառնալ լավագույններից մեկը։ Իսկ եթե ընտրելու հնարավորություն ունենեք, աշխատել վաստակել, թե ստեղծագործել։ Միանշանակ ստեղծագործելով վաստակել, որովհետև մեկը առանց մյուսի չի լինում։ Այսինքն դու ինչպես պետք է վաստակես, եթե ինչ որ մի բան չանես, իսկ ստեղծագործելը կոնկրետ բան է, ու եթե Աստված քեզ այդ շնորհքը տվել է, տես կարող է բլից ես ասում, բայց ես մի քիչ երկար ասեմ այս ամեն ինչը։ Շատ հաճախ մարդկանց թվում է, որ իրենք կարան ստեղծագործեն ու անում են լիքը ապուշ բաներ։ Ու կան մարդիկ, որոնց Աստված տվել է այդ շնորհքը ստեղծագործելու ունակություն ունենալու, բայց իրենք անընդհատ վախենում են ստեղծագործեն։ Հիմա շատ կարևոր է, տես կրթված մարդ իմ պատկերացմամբ այն մարդը չի, ով շատ գիրք է կարդացել ու շատ հեղինակներ գիտի։ Իմ պատկերացմամբ կրթված մարդը այն մարդն է, ով չի վախենում մտածել, կասկածել ու տալ հարցեր։ Եթե դու չես կասկածում, եթե, այսինքն, տես մեզ առաջնորդում է ինչը, անընդհատ ինչ որ մի բանի կասկածանքը, իսկ արդյոք սա այսպես է, թե այնպես է, դա մտածող մարդու ամենակարևոր բանն է։ Ու եթե դու այս 3 հատկանիշները չունես, վախենում ես մտածել, որովհետև շատ վստահ ես քո բանի վրա։ Ինքնավստահությունը լավ բան է, բայց դա պետք է արտարացված լինի
վերը նշված 3 հանգամանքներով։ Ըստ այդմ փառք Աստծո այնպես է ստացվել, որ ես կարողանում եմ ստեղծագործելով վաստակել ու այդ ստեղծագործելով ստեղծել նաև հնարավորություն վաստակել ոչ միայն ինձ, այլ նաև այն ամբողջ մեծ համակարգին, որը այսօր Hayat Production-ը ունի։ Պարոն Մխիթարյան, այս ոդկասթի շրջանակում նախորդ հյուրերը, հաջորդ հյուրերին հարցեր են տալիս, բայց քանի որ դուք իմ առաջին հյուրն եք, դրա համար ձեր գործընկերներից մեկն է հարց ուղղել, որը ես ձեզ կփոխանցեմ։ Հարցը հետևյալն է. Hayat Project-ում ում հետ եք ավելի հեշտ աշխատել կամ աշխատում։ Եթե խոսքը թիմի մասնակիցների մասին է, ապա անկեղծ եմ ասում բոլորի հետ էլ շատ հեշտ է աշխատել, բայց երաժշտական առումով միշտ շատ արագ իրար հասկացել ենք Եղիազարյան Արտուրի հետ, որը գործիքավորումով է զբաղվել Hayat Project-ի, իսկ բեմի որպես ֆրոնտմեն, որպես առաջատար, դա Հովոն է, Հովհաննես Սերոպյանն է, որովհետև Հովոն ունի դերասանական կրթություն ու իմ տեսած երիտասարդ արտիստներից, իսկ ինքը այս ընթացքում իսկապես դարձավ արտիստ ու իսկապես այն մարդն է, որը կարողանում է ամբողջությամբ բեմից ճիշտ ձևով մատուցել այն ստեղծագործական գիծը, որը մենք իրար հետ 1000 անգամ խոսել ենք, բեմադրել ենք ու իր կողմից այսօր ինքը կարողանում է խոսակցական մակարդակով, թե արտիստիկ մակարդակով ավելացնել այն ամեն ինչը, ինչը որ գուցե այդ պահին պակասում է, այդ պահի դրությամբ, այլ ոչ թե ընդհանուր առմամբ։ Այնպես որ բոլորի հետ էլ հավատա հեշտ է, որովհետև փոխադարձ հարգանքի վրա է հիմնված այդ աշխատանքը, իրենք ընդունում են քեզ որպես ոնց իրենք են ասում սենսեյ, դու իրենց ընդունում ես որպես քո այն երեխաները, ում ուզում ես որ քո փեշակից մի բան սովորացնես, որովհետև եթե վարպետը իր փեշակը աշակերտին մինչև վերջ չի տալիս, ուրեմն ինքը նախանձ մեռնում է, ինքը չի ուզում որ այս աշխարհը շարունակի զարգանալ։ Ես համաձայն եմ։ Իսկ ինչ հարց կտաք իմ հաջորդ հյուրին։ Ինչ երբեք չեր անի իր կյանքում, որի պատճառով մինչև հիմա ամաչում է։ Շատ լավ։ Եվ ես ուզում եմ 3 բառով ձեզ նկարագրեմ իմ պատկերացրած, թե ինչպես եմ ես ձեզ պատկերացնում։ Առաջին հերթին դուք ինձ համար հայրենասեր մարդ եք։ Երկրորդ հերթին դուք ընկերասեր եք, մարդուն օգնող եք, այսինքն եթե մեկը ինչ-որ խնդիր ունենա, դուք գնում եւ աջակցում եք, եւ երրորդը իմ կարծիքով դուք շատ ռիսկային մարդ եք։ Չգիտեմ, ճիշտ եմ բնութագրում, թե Առաջի երկու բնորոշմանը չանդրադառնամ, որովհետև այդ ավելի շատ իմ ընկերները կամ ինձ ճանաչող մարդիկ պետք է ասեն։ Ես շատ ուզում եմ, որ դա իրականում այդպես լինի, ինչպես դու ասեցիր։ Իսկ ռիսկը իմ էությունն է։ Ես իմ կյանքում մի քանի անգամ դուրս եմ եկել իմ շատ լավ վարձատրվող աշխատանքներից տվյալ փուլում, որպիսի ունենամ առաջընթաց իմ պատկերացրած առաջընթացը։ Ես դուրս եմ եկել շարմում իմ աշխատանքից, երբ որ այդ ժամանակ սցենարիստների համար համարվում էր շարմում աշխատանքը երազանքների պիկը։ Հետո ես դուրս եմ եկել Շանթ հեռուստաընկերությունից այն ժամանակ, երբ որ իմ ծրագիրը գտնվել է ամենապիկի վրա, որովհետև հասկանում էի, որ ինձ զարգանալու համար պետք է ուրիշ բաներ սովորել։ Հետո ես դուրս եմ եկել Հայ TV հեռուստաընկերությունից այն ժամանակ, երբ որ պրոյեկտներ էի անում որպես production ու հասկացա, որ հիմա ինձ պետք է արդեն սկսել քիչ-քիչ սովորել ստեղծագործական ադմինիստրատիվ աշխատանք, ու իմ կյանքում հայտնվեց City FM-ը։ Հետո ես արդեն նշանակվեցի Հայ TV-ի գլխավոր պրոդյուսեր, հետո Հայ TV-ից ես գնացի Armenia TV-ի գլխավոր պրոդյուսեր, ու երբ որ համարվում էր, որ դու քո կարիերայի ամենագագաթնակետին ես գտնվում, ինչ է պետք անել, վայելել ու ստանալ իրապես քո բարձր վարձատրվող աշխատանքը, ես 19 թվականին դիմում գրեցի ու այդ աշխատանքից է դուրս եկա ու վերադարձա իմ քաղաք ու ստեղծեցի իմ քաղաքի համար հնարավորություն ունենալ
իդեմս Hayat Project-ի գլուխ գովալու երաժշտական բենդ ու բրենդ, իսկ քաղաքին տնտեսական առումով տալու հնարավորություն, որ մեկ տարվա ընթացքում 20,000 մարդ ուզենա գա եւ առնչություն ունենա մեր քաղաքի հետ։ Ասել, որ դա կարող աներ մարդ, որը վախում է ռիսկի դիմել, իմ ամեն հաջորդ աշխատանքից դուրս գալուց արդեն երրորդից։ Իմ ծնողները համակերպվեցին այն մտքի հետ, որ չի կարելի ինձ ասել, այ տղա ջան, հո դու գիժ չես, Աստծուց էլ կրակ ես ուզում, բան, քո համար նորմալ աշխատում էր ամեն ինչ բան։ Երրորդից հետո իրենք հասկանում են, որ քանի որ ամեն հաջորդ անգամը իմ եղած արած քայլը ճիշտ է դուս եկե ու արտարացված է դուս եկե, իմ ծնողները արդեն երրորդ դեպքից հետո դադարեցին ինչ որ մի ձև փորձել ազդեցություն ունենալ իմ կարիերայի այս կամ այն որոշման վրա։ Իրենք շատ լավ հասկանում են, որ այո, ես ռիսկային մարդ եմ, այդ ռիսկն է նաև ինձ օգնում, որ ես քաղաքական ասպարեզում ակնհայտորեն վերջին 8 տարիներին կարողացել եմ ստանալ հանրային հնչեղություն ստացած մի այնպիսի կոնտենտ, որը ինչու՞ չէ նաև մեծ հույս ունեմ, որ ապագա Հայաստանի ստեղծման լավ հիմքերից մեկն է դառնալ։ Դա Աստված, ես վստահ եմ, որ դա կլինի։ Դա Աստված։ Պարոն Մխիթարյան, նաև մեր պրոյեկտի շրջանակում, քանի որ յուրաքանչյուր հյուր կիսվում է իր պատմությամբ, նաև մենք կուզենայինք, որ այդ հյուրը նաև տար մեզ փոքրիկ հուշանվեր, որը կվերաբերեր կամ իրեն, կամ իր ստեղծագործությանը։ Ես կնվիրեմ ձեզ, իմ համար շատ կարևոր մի ատրիբուտ, դա Ծոյիցո Հայաստանի այն ժամանակ VHS տեսաերիզների վրա էին ձայնագրում այդ մեր հաղորդումները, մեր առաջին 1 տարվա աշխատանքի ընտրանին, որը որպես իմ արտադրանք առաջի մեծ գումարով վաճառված, շատ մեծ տիրաժով վաճառված տեսաերիզն է եղել, կարծեմ Ամերիկայում հրատարակել էր տիրաժը Բարսեղյան Ռեկորդսը, եթե չեմ սխալվում, այստեղ հենց Շանթ հեռուստաընկերությունը, ու այնպես է ստացվել, որ ես այդ VHS կասետներից շատ քիչ քանակություն պահպանել եմ, բայց առաջիններից մեկը, մի 10 հատ ունեմ հենց առաջինը, բայց առաջիններից մեկը կնվիրեմ ձեր մյուս հյուրին, հուսով եմ, եթե VHS տեսող մագնիտոֆոն ունի, կդնի կնայի ու տեսնի 2001 թվականին ինչպիսին եմ եղել ես կամ Արտյոմը Կարապետյան կամ ընդհանրապես ինչպիսին էր հեռուստա տեսությունը ասվածը, որովհետև շատ հետաքրքիր էքսկուրս է պատմության մեջ տեսնել օրինակ 25 տարի առաջ հայկական հեռուստատեսությունը ինչ փուլում էր գտնվում։ Իսկ դու հաստատ կհավանի, նաև մենք կհավանենք։ Պարոն Մխիթարյան, շնորհակալ եմ ձեզ կիսվելու ձեր պատմության մասին ու ես վստահ եմ, որ շատերը ովքեր որ կդիտեն, նաև կարող է կյանքի այս փուլում են գտնում եւ ուզում են ինչ-որ բան ստեղծագործեն ու մտածում են անեն թե չանեն եւ ձեր պատմությունը եւ ձեր օրինակը հաստատ նրան կողոքեվորի եւ նա այդ քայլը կկատարի։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, հուսով եմ մեր խոսակցությունը եթե նույնիսկ մի 3 մարդ իր համար 3 երիտասարդ կամ իմ տարիքի մարդիկ ինչ որ նոստալգիի մեջ կլինեն կամ երիտասարդները իրենց համար կորոշեն, որ այդ ճանապարհը, որը իրանք դուրս են եկել, պետք չէ այդ ճանապարհից վախենալ, կհամարեմ, որ այսօրվա մեր խոսակցությունը այդքան էլ ջանջալ չէր։ Ես եմ վստահ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Չմոռանաք հետևել Buzz TV YouTube-ի ալիքին Critics-ում նոր պատմություններ դիտելու համար։ Իսկ այսօրվա իմ տեսքը ապահովեց Անուշի գեղեցկության սրահի դիմահարտար Սիրունը եւ վարսահարտար Անին։ Շնորհակալություն, կհանդիպենք ձեզ հետ Նարեկ Ավետիսյանը, ցտեսություն։